իրականում շատ դժվար էր պատկերացնել, որ այս ամբիոնի մոտ կարելի է 3, 4 կամ միգուցե ավելի անգամ ընդգծել, որ այդ իրավիճակի պատասխանատուն ադրբեջանցիներն են, որ երեկվա հրահրած այդ ողբերգության պատասխանատունները ադրբեջանցիներն են, ու դուք համարեք, որ այդ ձևակերպումը որևէ ձևով կարող է ծառայել ադրբեջանական քարոշությանը։ Այն զիբիլանոցը, որը արտադրում են ադրբեջանական քարոշա միջոցները, դա վաղուց հայտնի փաստ է։ Բայց խնդրում եմ իրադարձությունները, գնահատականները եւ նաեւ կոնկրետ այս ամբիոնում ելույթ ունեցողների հայտարությունները ճիշտ գնահատեք եւ դրա վերաբերյալ պատճառ գնահատական հնչեցրեք։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, ինձ թվում է այս բանավեճը առաջացել է նրանից, որ մենք հիմա ուղիղ եթերով որոշել ենք կոնկրետ զինվորական օպերացիա քննարկել, թե ինչը ոնց եղավ։ Կհամաձայնեք, որ սա լավագույն տեղը չի, մանավանդ որ Հայաստան Դաշինքից առաջարկել հնչել փակ քննարկում կազմակերպել, որի ուղղությամբ աշխատում ենք։ Փակ քննարկման ընթացքում կարծում եմ շատ ավելի արդյունավետ կլինեն այս քննարկումները։ Իսկ ադրբեջանական քարոշչա մեքենային նյութ չտալու համար բոլորս պետք է ուղղակի սահմանափակենք մեր ցանկությունները միմյանց կսմթելու։ Հարցի չէ, ներողություն։